Խաղարև ձեզ, Արեմտյան Հայաստանի Պետական Հեռուստադեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Արեմտյան Հայաստանի խարփերթի մեջ ծիրանիները ցրդահարության պատճառով վնասված են։ Արցախի ահագարդուղարը անցկացուցած է աշխատանքային խորհրդակցություն։ Ջավախքի ախալքալաքի հիվանդանոցին մեջ 3 ամսվա ընթացքին 144 երեխա լույս աշխարհ եկած է։ Դոնի Ռոստովի մեջ կբացվի մուլտիմեդիա ցուցահանդես ոչ ցեղասպանությանը։ Ընթացիկ դարվա ընթացքին Հայաստանի մեջ կստեղծվի 3 պատմամշակութային արգելոց։ Արեմտյան Հայաստանի դեսարժան վայրերը։ Աջակցություն Արեմտյան Հայաստանի Պետական Հեռուստաընկերությանը։ Արեմտյան Հայաստանի խարպերտ նահանգի բասկիլ քավարին մեջ դեղի ունեցած քյուադնդեսական ցրդահարությունը շուրջ 60% գրջադած է ծաղկելու և բողբոչելու շրջանին գտնվող ծիրանի ձարերու փերքը։ 100,000 թեգարդ արածքի վրա գտնվող ծիրանի ձարի վրա բացասապարաստած է քաղաքին մեջ մարդի 26-27-ին ցույնի դեղում են ետք վերաբրած քյուադնդեսական ցրդահարությունը։ Այն Մալատյային և Մերսին են, ետք ծիրանի արդատրության երրորդ նահանգն է բասկիլ շրջանի դարեգան միջին 60,000 տոննա թարմ ծիրանի արդատրությամբ։ Ցավոք, ըստ նախնական արդյունքներուն ծիրանի ձարերում մոտ 50-60% կորուստ կա։ Արցախի անվտանգության խորհրդի քարտուղար Վիդալի Բալասանյանը ապրիլի 2-ին անցկացուցած է աշխատանքային խորհրդակցություն, գաբված սահմանային կոդին առաջացող հերադապ հարցերու լուծման նպատակով քորձող օպերատիվ կենտրոնի գոմե իրականացվող աշխատանքներու կատարման ընթացքի հետ։ Ներկայացվել են շփմանքի ձիարգա իրավիճակի մշտադիտարկման, օպերատիվ լուծումներ բանջարեղ հարցերու լուծմանը վերաբերող նկատառումներ։ Քննարկվել են ընթացիկ խնդիրները, անոնց լուծման ուղղությամբ պատասխանատուները ստացել են համապատասխան ցուցումներ։ Ըստ աղբյուրի, խորհրդակցության մասնակցել են առողջապահության, էկոնոմիկայի և քյուղատնտեսության, գրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարները, դարածքային կառավարման և ենթակառուցվածքներու նախարարի դեղակալը, խաղաբազորախումբի հրամագազմի բարձրաստիճան ներկայացուցիչներ։ Ինչպես կդեղեկացնե jnews.ge-ի ախալքալաքի հոսպիտալի մեջ դարվա սկիզբեն մինչև հիմա 3 ամսվա ընթացքին ծնված է 104 երեխա, որ մեծ 66 աղջիկ է, իսկ 78-ը դղա։ Հետևելով վերջին դարիներու վիճակագրությանը կտեսնենք, որ դարեց տարի ախալքալաքի մեծ ծնելիությունը ցանթաղգաճի, ընդ որում Նինոց Մինթայի շրջանեն նույնպես ծննդապերելու համար գուկան ախալքալաքի հոսպիտալ։ Ոչ ցեղասպանությանը մուլտիմեդիա ցուցահանդեսը կանցկացվի երկրի ամենամեծ ցուցահանդեսային համալիրին մեջ՝ Ռուսաստանը իմ պատմությունը թանգարանին մեջ։ Ցուցահանդեսը նախաձեռնած է Դոնի հայ երիտասարդներու միությունը։ Այս եզակի հնարավորությունը ամբողջ Ռուսաստանին տեղեկացնելու հայկական հարցին մասին։ Թահլիճի թույլ լուսավորությունը, հայ մեծ կոմպոզիտորներու երաժշտություն և պատմություն աշխարհի պատմության ամենասարսափելի իրադարձություններեն մեկի մասին։ Ցուցահանդեսը նպատակ ունի փոթորկել սրդերը, ձեր մեջ արթնացնել հայ ժողովրդի աբակայի համար պայքարելու և աշխատելու ցանկությունը հայտնած է Դոնի հայ երիտասարդներու միության Telegram-յան ալիքը։ Ցուցահանդեսը կգործի ապրիլի 11-25-ին ժամը 10:08-ը։ Մուտքը ազատ է։ 2021 թվականին Հայաստանի մեջ նախատեսված է ստեղծել 3 պատմամշակութային արգելոց։ Արմենպրեսի հաղորդման պաշտոնավարման 100-օրվա ամփոփիչ ասուլիսին այս մասին տեղեկացուցած է Հայաստանի Հանրապետության Գրթության, Գիտության, Մշակույթի և Սպորտի նախարար Վահրամ Դումանյանը։ Նախատեսված է ստեղծել Դաշտատեմ ամրոց, Մայրաքաղաք, Դվին պատմամշակութային արգելոցները։ Անոնց ստեղծման գործընթացը դադարեցված էր 2020 թվականի սեպտեմբերի 27-ին Ադրբեջանի գոմե Արցախի դեմ ցանցազերծված պատերազմի պատճառով, նշեց Դումանյանը։ Անոր խոսքով հոկտեմբերին նախատեսված է ստեղծել նաև աղցկ արշագունիներու թամբարան պատմամշակութային արգելոցը։ Արեմտյան Հայաստանի Սևձովյան տարածաշրջանի արևելյան հատվածին մեջ գտնվող զբոսաշրջության կարևոր կետրոններեն մեկը Գարաջակարան ցավը փացած է զբոսաշրջության սեզոնը COVID-19 կանխարգելող միջոցառումներու շրջանակներուն։ Կարանցավը, որ ամեն տարի գայցել են տասնյակ հազարավոր դեղացի և օդար երկրի զբոսաշրջիկներ, 5 ամիս դեված տեխնիկական աշխատանքներ են ետք վերապացված է։ COVID-19 միջոցառումներու շրջանակներուն ստալակտիտի և ստալակմիտի խտության և առաստաղի բարձրության տեսանկյունեն աշխարհի եզակիներեն համարվող կարանցավը չընդունիր 20-ն ավելի մարդ։ Անձրևաչրերը և հալողցույնը գաթելով գրաքարի մեջ կառաջացնեն այդ կազմավորումները, անոնք ամբողջովին գրաքարային կոյացություններ են, 12 տարվա ընթացքին այն գերգարի մոտ 1 սանտիմետրով։ Եթե ունիք հնարավորություն այցելելու Արևմտյան Հայաստանի մեջ գտնվող ստորգետնյա այս խորհրդավոր թակավորությունը, ապա աշտաբեք իրակորձել այն։ Հարգելի հետևորդներ, Արեմտյան Հայաստանի Պետական Հեռուստաընկերությունը չի սպավ իր ինքնակովաստով, սակայն մեր կորձունեության ստեղծագործական ու ծրագրային նախագի ձեր ու ավելացումը գարիք ունի նյութատեխնիկական աջակցության։ Մեր հեռուստաընկերությունը Արեմտյան Հայաստանի դարակիր հայության խոսափողն է և այն գիրականացն է Արեմտյան Հայաստանի բնիկ ժողովրդի արդար իրավունքներու բարձրացայնումը ինֆորմացիոն դաշտին։ Հայության առջև առաջացած արդի խնդիրները առավել կկարևորեն աշխարհին և մասնավորապես մեր ազգագիցներուն ներկայացնել մեր արդար պահանջները, որոնք ունին միջազգայնորեն հաստատ
հաստատված իրավական ուժ։ Մեր պայքարը հարադև է եւ ազնիվ։ Հայկական լեռնաշխարհի բնիկ ժողովուրդը միասին կարող ենք ավելին։ Այսօրվա համար նախադեպած ենք այսքանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք Քեղարդ երգեցի խումբ Զարզնգը ստեղծագործությունը։ Դեսալովագյան ողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։